սրբով, ամեն։ Սիրելի հավատացյալներ, ես առաջին հերթին Պարք Բուդամասկուծով որդարձյալ տոնական օրերեն հետո տնական այս սովորական աղոտքի այս վայրը Շարժայի Սուրբ Նիկոլ Լուսավորիչ եկեղեցու մեջ մենք կմասնակցենք մեր երջանկային հիշատակ հայրենու շարականները լսելով եւ նաեւ մեր հոգիի աչքերը փանալով լսելու համար Աստծո ձայնը ինչ խորհուրդներ ունի մեզ այսօր փոխանցելու այսօրվա որպես հոգևոր խորհրդածության նյութ ընդդրած եմ Մատթեոս ավետարանիչի մեջ հատվածն է, ու մեզի գներգեացն է, թե ինչպես Հիսուս Արիտոմը իր աշակերտներում հետ առաքելությամբ որ գանցներ արդերում մեջ են, այնտեղ կանք կարն է և հրաման ուդա իր աշակերտներում, որ օգտվին հասկերեն և աշակերտները հասկեր իրենց ափին մեջ արած, կշպեն և կսկսին ուտել։ Եվ ասիգա նույն կտարմա օրվան ղեկավարության այն անցերում, որոնք Հիսուսը կմեղատրեին, որովհետև Հիսուս ճիշտ է ուներ սիրելի բարեկամներ, օգնականներ, նաև ուներ դշնամիներ, զինքը կննատադող մարդիկ, ինչպես մենք այսօր որպես քրիստոնյա, մեզ սիրողներ ունինք, հարգելի մարդիկ ունինք և հագարակը նաև մեզ կննատադող զրպարտող անձ է։ Եթե դուք բան մի երևակայեցեք, երբ ձեզի մեկը կքննատադե, երբ ձեզի մեկը կնեղացնե, երբ ձեզի մեկը սիրո փոխարեն դարաբանքով լեցուն սիրտը կհրամցնե, ինչ կսկաք։ Կթարնան հետևաբար փարիսեցիները, որոնք ընդհանրապես թշնամի էին Հիսուսի աշակերտներուն և գսեն, ինչպես հասկերը գարնեք և ուդեք չեք գիտեր, որ օրը շաբաթ է։ Եվ դուք երևակայեցեք, շաբաթը հանգստյան օր է հրեա ժողովրդին համար։ Եվ եբրայական լեզվով կնշանակե թաթար։ Բայց բա մտածենք միասին, Աստված ինչու արդյոք շաբաթը ստեղծեց որպես հանգստյան օր։ Աստված ինչու վեց օր աշխատեցավ և յոթներորդ օրը հանգստացավ։ Եվ անոր համար մենք իրագին սուրբ կբահենք, հրեա ժողովուրդը շաբաթը սուրբ կբահե, մամեդական աշխարհը ուրբաթորը սուրբ կբահե, ինչու համար է այս թաթարի օրը։ Պարզապես օրենքը կիրառելու համար ֆիզիկական մեր կյանքի մեջ հանգստություն գտնելու, թե հարիքին ծառայելու, հասնելու։ Հետևաբար Հիսուս այդ հարցումին դիմաց փոխանակ վշտանալու իրենց կհիշեցնե մի քանի պատկամներ, առաջինը գսե, չեք գիտեր գսե, ձեր թագավորը Դավիթ հինգ դագարանի էջերում մեջ քնած վգայության խորանը իրենց սինագոգը եկեղեցին և հաց խնդրեց, հացն ու որ արտոնված չէր իրեն, և դրամանքրվեցավ։ Չեք գիտեր գսե քահանաները ամեն օր արաբոդյան և գիշերը զոհ գմատուցեին ժողովրդին մեղքերուն փրկության համար։ Չեք գիտեր գսե այս բոլորը եթե երբեք քահանաներ իրավունք ունին զոհ մատուցել, եթե երբեք Դավիթ օրենքը գխախտե, ես նաև իրավունք ունիմ օրենքը խախտելու, որովհետև շաբաթը մարդուն համար չէ, մարդը շաբաթեն ավելի վեր է։ Հետևաբար իրենք տարօրինակ ափիպերան մնացած չունեցան պատասխանը և Քրիստոս այնտեղ հաղթական գերբով պատկամը փոխանցեց։ Հետևաբար ավետարանի այս էջին մեջ խորհուրդներ կան, դասընթացներ կան մեզ մեր յուրաքանչյուրին։ Առաջին դասընթացը, սիրելի հավատացյալներ, Հիսուս իրենց կհիշեցնե, որ
Դաջարեն ավելի մեծ մեկը գալիս։ Դաջարը իրենց սինագոգն էր, աղոթավայրը, որ այսօր կանգնած է միայն բակմը գա եւ երթակ Երուսաղեմ։ Արդեն բակմը վրա վիճակի մեջ կգտնվի, որովհետեւ մի աստվածյան երեք կրոններու սրբության վայր։ Հետևաբար դուք երևակայեցեք այսօր Հիսուս մեզի ասե, որ եկեղեցի են մեծ, դաջարեն մեծ մեկը գա իր անձին համար։ Քիչ մը զարմանալի է, որովհետև Հիսուս միշտ պարսության մասին կկարոզե, խոնարության մասին, ինչպես ինձ ինքին, այդպես ակնարկություն ու գտասելով, դաջարեն ավելի մեծ մեկը գա։ Եվ ինչ պետք է հասկանանք, սիրելիներ, մենք այսօր մեծության մասին երբեմն գխոսինք, ուրախանանք, երբ մեծ ինքնաշարժ ունենանք, մեծ բնակարան ունենանք, երբ գալվածներ ունենանք, եւ հարց տան ցեզի, երբ մենք մեծ տարը մեր շրթունքին վրա գտնակորձենք, մեծության թաղապարը մեր մտքին մեջ գտնենք, ինչ կհասկանանք, ինչպես կարելի է բացատրել մեծությունը։ Եթե երբեք նայիք Աստուծո, Հիսուսի, ինքը պատասխան ունի, իսկ եթե երբեք նայիք մարդկության, մարդը նաև ունի պատասխան ունի, Աստուծո համար մեծություն մգրնա, մարդում համար փոքրություն երևալ։ Հետևաբար մարդուն նայվածքը եւ Աստուծո նայվածքը նույն դեղը չի խոնարհիր։ Այսօր մենք մեծ կգոչենք, երբ որ երևույթ մգտեսնենք աչքով, երբ կմտածենք երևելիքին մասին, կատարվածին մասին, քորձին մասին։ Հետևաբար մենք կսենք, ինչ ունիս, որ մեծ կոչվիս։ Իսկ Աստված այսօր մեզի ավետարանի մեջ են գսե, ինչ ես, որ մեծ կոչվիս, պատճարին մեջ։ Այսօր մեծությունները, սիրելի հավատացյալներ, մեր շրջապատին մեջ չեն, ամենեն մեծակործության թաշտը իր ուժով մարդուն կպատկանի։ Բայց ցավոք իսի, մենք այդ մեծակործության թաշտը թաղած ենք, փոշիներու մեջ պահած ենք, մեր մտածելակերպով, մեր հոգեբանության, մեր նկարակով, մեր գենցաղով եւ մեր արտահայտություններով։ Անդոր համար ավետարանը այսօր պատմության մեջ են, Հիսուսի նայվածքին մեջ են, մեզի այսօր մեծության մասին գխոսի։ Նայեցեք ամենեն բարձր աշխարհը ուր հանգչած է, ամենեն գադարը ներան ուր հանգչած է ծածին վրա։ Հետևաբար մենք այսօր սիրելիներ, որպես Քրիստոնյա, ինչպես մեծություն մգրնանք ապրիլ եւ նորոշել մեր կյանքի մեջ։ Մեծ չէ այսօր այն մարդը, որ հեղինակություն ունի, մեծ չէ այն մարդը, որ ուժ ունի, հազուկ ունի ավետարանական հասկացողության, մեծ է այն մարդը, որ լեզուն զսպել գիտե, մեծ է այն մարդը, որ իր ըսկացումները, ըսկայարանքներուն հագագշություն դալ գիտե, մեծ է այն մարդը, որ շինել գիտե, մեծ է այն մարդը, որ ներքաշնակությունը պահել գիտե իր արտաքինին եւ իր ներքինին։ Անոր համար Հիսուս կհիշեցներ հավիտենապես թշնամի մարդոց, որ կարևոր չէ շաբաթի մեջ աշխատանքը, աղոթքը, ծառայությունը, կարևորը բարիքն է, նպատակն է։ Մենք բոլորս եկած ենք եկեղեցի այսօր աղոթքի համար, բայց կարևորը, սիրելիներ, ցերքերը տարածելը չէ, ցերքերը միացնելը չէ, աչքերը փակելը չէ, նպատակն է Աստված պատճառով գտադե հավատացյալը եւ մեծությունը, իսկ մարդը երևույթով գտադե պաշտամունքը, կգարձե որ խոնարհության եւ արդակին աչքերուն առջեւ անց կգտնարի, անիկա կդառնա հավատացյալ։ Եկեք հետեւաբար ավետարանի այս հոգեւոր դասընթացին մեջ են, մեծությունը մենք ապրինք մեր կենցաղին մեջ, երբ որ սկավոր ենք, երբ որ մահ ունինք, երբ որ դժվարություններուն դիմացենք, գրնանք զսպել, կնշանակե որ մեծ ենք։ Եթե երբեք գպլինք մեր աշխարհի մեջ, կնշանակե որ մենք այդ մեծությունը չենք ապրիլ, ինչ որ ավետարանը այսօր մեզի կպատկանի։ Հետևաբար եկեք այս հասկացողությամբ ապրինք մեծությունը, մեր կյանքին դիմաց, ոչ թե ինչ ունենալով, այլ ինչ կլալով, ինչ մտածելով։
Այսօր աշխարհը գսե ըսե ընկերը ըսե ով է ստում։ Այսօր ավետարանը գսե նայվածքը ուր է, մտածելակերպը ուր է, սիրտը ուր է, քալվածքը ուր է, որպեսզի ես քեզի նաև մեծ կոչեմ և մեծության նաև առաջնորդ դարձեմ։ Շնորհ յարմ մերո Հիսուսի Քրիստոսի, եղիցինն ցես ընդամենեսյանը։ Ամեն։